Ես որպես քաղաքական գործիչ, որպես հատկապես կրթության գիտնախար ողջունում եմ քաղաքական ուժերի կոնսոլիդացմանը միտված ցանկացած քայլ ու բացատրում դեզ ինչու։ Օրինակ դեռ բերեմ հենց կրթության ոլորտից։ Գիտեք, Հայաստանում կային տասնյակ մասնավոր բարձրագույն ուսումնական հաստատություններ, որոնցից շատ-շատերը իրենց կարգավիճակով մրցունակ չեն, որակ չեն ապահովում եւ ապագա չունեն։ Եվ շատ մասնավոր բուհեր սկսել են խոշորացման պրոցեսը, երբ որ միավորվում են այլ մասնավոր բուհերի հետ, հույս ունենալով, որ արդյունքում կստանան ավելի բարձր որակ, մրցունակ կլինեն եւ կկարողանան նաեւ քաղաքական մշակույթի օրակարգ ձևավորել, հետեւյալ դեպքում քաղաքական։ Ես ուստի այս օրինակ աչքիս դեմ ունենալով դրական եմ համարում այս նախաձեռնությունը, հույս ունենալով, որ այո, փոքր ոչ մրցունակ քաղաքական ուժերի միավորումները, կոնսոլիդացումները կարող են բերել Հայաստանում նոր քաղաքական ավելի խոշոր, ավելի որակյալ քաղաքական ուժի կամ բևեռի ձևավորմանը, ինչի արդյունքում կշահի Հայաստանի քաղաքական մշակույթը։